եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։ Ողջույն բոլորին, ես Լուսի Քոչարյանն եմ եւ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ես առողջ եմ հաղորդման հերթական թողարկումն է մոտակա 30 րոպեների ընթացքում կարող եք միանալ մեզ 55 37 02 հեռախոսահամարով arm.radio.am կայքի on-line ռեժիմով կարող եք լսել մեզ, եթե այս պահին ռադիոն թունի չհարմար չէ։ Նույն կայքում ես առողջ եմ բաժնում կփնտրեք ձայնագրություն տեսագրությունները եւ իհարկե մեզ կարող եք հետեւել նաեւ Facebook-յան հարթակում Հայատար Հայաստանի հանրային ռադիո Facebook-յան էջում եւ իմ սեփական լատինատար Լուսի Քոչարյան Facebook-յան էջում այնտեղ ես հետևում եմ կոմենտներին կարող եք ձեր դիտարկումները հարցերը թողնել դրանցից ամենահետաքրքիրները ամենաակտուալները ես կհնչեցնեմ եւ մեր այսօրվա հյուրի շնորհիվ կստանանք պատասխաններ ներկայացնեմ թե ում հետ ենք զրուցելու Ռուսաստանի Դաշնության ԿԳՆ կողմից դիպլոմավորված մատնահարդարման եւ ոտնահարդարման մասնագետ Արաքս Պողոսյան ողջույն Արաքս Ողջույն Լուսի Կապը լավն է դու իմ ձայնը լավ ես լսում Հրաշալի դուք ինձ Այո մենք քեզ նույնպես կարծում եմ եւ այսպես սկսենք երևի թե մատնահարդարման ու ոտնահարդարման վերաբերյալ ամենասկզբի հարցից արդյոք գնալ մասնագետի մոտ մատնահարդարման եւ ոտնահարդարման նույն ինքը մանիկյուր եւ պեդիկյուր անելու թե այս բոլոր process-ները կարելի է կազմակերպել նաև տանը, ապահով եւ գրագետ եւ գեղեցիկ։ Մասնագետները գնալով շատանում են, օրինակ համեմատած հաստատ 15-20 տարի առաջվա հետ, այսօր շատ են ամենք հայլափոխի բոլոր գեղեցկության սրահներում, բոլոր նույնիսկ էսթետիկա եւ բժշկական կենտրոններում կան այսպիսի ծառայություններ։ Որն ընտրել ի վերջո Ինչ խորհուրդ կտաք։ Ես հասկանում եմ, որ դուք հենց այդ մասնագետն եք, բայց ես միանգամայն համոզված եմ, որ դուք լրիվ օբյեկտիվորեն կարող եք ներկայացնել տանը անելու եւ մասնագետի մոտ անելու ռիսկերն ու, ասենք, առավելությունները։ Շնորհակալություն հարցի համար։ Իրականում երկու տարբերակն էլ ունեն իրենց դրական եւ բացասական կողմերը։ Սկսենք տանը անելուց։ Տանը անում են այն աղջիկները, ովքեր միգուցե մի քանի անգամ փորձել են դիմել եւ արդյունքը նրանց չի գոհացրել կամ պարզապես նրանք վախենում են ոչ ստերիլ գործիքներով սպասարկվելուց, ինչը այսօր շատ ակտուալ է։ Ինչպես նաեւ նրանք չեն վստահում մասնագետներին։ Այս պարագայում իհարկե եթե դուք ունեք նման մտավախություններ, ապա ավելի ճիշտ կլինի ինքնուրույն տանը մատնահարդարում անել, ոտնահարդարում անել, սակայն այստեղ եւս կան բացասական կողմեր, որովհետեւ ոչ ճիշտ եղունգները խարտելու դեպքում տան պայմաններում նույնիսկ կտրող գործիքները սխալ բռնելու դեպքում դուք ինքներդ նույնպես կարող եք վնասել ոչ միայն ձեր մաշկը, այլ նաև եղունգը եւ հետագայում բախվել խնդիրների հետ։ Այստեղ կա նաև եւս մի կողմ, թե ինչու է հաճելի սպասարկվել սրահներում, որովհետեւ ի վերջո երբ կինը կամ աղջիկը գնում է որևէ սրահ մատնահարդարման կամ ոտնահարդարման, դա բավականին հաճելի պրոցեդուրա է, բացի նրանից, որ ապահովում է եղունգների էսթետիկ եւ գեղեցիկ տեսքը։ Հաճելի պրոցեդուրա թե նաև որոշակիորեն ցավոտ։ Օրինակ ես շատ մարդկանց գիտեմ, որ ցավեցնելու, արյուն օտելու եւ քերծվածքներ ու վերքեր անելու պատճառով են հրաժարվել մասնագետի մոտ գնալուց։ Սա պարտադիր ուղեկցող իրավիճակ է, թե մասնագետից է կախված, այսինքն կարող են այսպիսի պաբոչնի էֆեկտ կոչվածներ, կողմնակի էֆեկտները չլինել, կախված լինել մասնագետի պրոֆեսիոնալիզմից։ Մատնահարդարումը չպետք է լինի ցավոտ, մատնահարդարման ժամանակ ձեզ միայն պետք է հաճույք պատճառեն։ Բնականաբար կան աղջիկներ, ովքեր շատ զգայուն են եւ կան ստրեսային օրեր եւ հատուկ կանացի օրեր, երբ աղջիկները շատ զգայուն են լինում։ Կարելի է խուսափել հենց այդ օրերին եւ չդիմել մատնահարդարման, որովհետեւ եթե անգամ շատ գրագետ մասնագետ ձեզ սպասարկի, միևնույն է այդ պրոցեդուրան ձեզ հաճելի չի լինելու։ Սակայն մատնահարդարումը եւ ոտնահարդարումը միայն հաճելի պրոցեդուրա
Ես ինքս ունեմ հաճախորդներ, ովքեր դիմում են ոտքերի եղունգների ներաճող եղունգի խնդիրների դեպքում եւ զարմանում են, որ նույնիսկ այդ ցավով դիմելու դեպքում, հա, որովհետեւ դա բավականին տհաճ է եւ ցավում է, նրանք հեռանում են առանց որևէ խնդրի, այսինքն չկա արյուն, չկա խնդիրներ եւ չկա ցավ։ Իրականում ոչ, մատնահարդարը պետք է միայն հաճույք պատճառի։ Այսինքն սա ցուցանիշ է ընտրության եւ ցուցանիշ է տվյալ մատնահարդարին ընտրելու հստակ։ Պարտադիր չէ, որ ցավը արյունոտվել է եւ վերքեր զուգակցվեն process-ի հետ։ Ոչ, իրականում շատ հնարավոր է, եթե դուք ունեք շատ նուրբ համաշկ եւ շատ հնարավոր է, որ առաջին անգամ սպասարկվելով տվյալ մասնագետի մոտ մի փոքր խնդիր առաջանա, քանի որ նա պետք է սովորի ձեր մաշկին, ձեր մաշկի կառուցվածքին եւ նրբություններին հենց ձեզ հետ աշխատելու։ Ցավազգայունությանը նաեւ այս դեպքում։ Այո, դրա համար ես միշտ մատնահարդարներին, ովքեր որի մոտ վերապատրաստում են, սովորացնում եմ, որ պետք է սկսել, եթե ձեր մոտ սպասարկվող անձնավորությունը աչլիկ է աչ մատի ցուցամատից, եթե ձախլիկ է ձախ մատի ցուցամատից, որովհետև այդ մատը մեզ հնարավորություն է տալիս այդ ամբողջ ինֆորմացիային միանգամից տիրապետել։ Ամենազգայուն մատի շնորհիվ, այսինքն ամենաաշխատող մատն է բոլորի եւ դուք ամբողջական այդ ինֆորմացիան միանգամից ինֆորմացիան տիրապետում եք։ Սակայն երբ որ դուք գնում եք նույն մասնագետի մոտ ամեն անգամ եւ նա իմանալով արդեն ձեր այդ ամբողջ ինֆորմացիան շարունակում է կտրել ձեր նրբամաշկը մինչև արյուն, ցավացնել եւ հետագայում վերքեր ու խնդիրներ են առաջանում, ապա սա նորմալ չէ։ Շատ շնորհակալություն մանրակրկիտ ուղղորդման համար, Արաքս, եւ հաջորդ կարևոր հարցը, եթե օրինակ աղջիկը ընտրի մասնագետի մոտ հաճախել իր եղունգների հարդարման համար, արժե գործիքներ ձեռք բերել ամբողջական հավաքածուն, տանել հետը, թե վստահել մասնագետի գործիքներին, սա էլ շատ տարբեր են անում եւ այստեղ էլ հաստատ դրական ու բացասական կողմեր կան։ Այստեղ ես դեմ եմ սպասարկվել հաճախորդի գործիքներով, ասեմ ինչու, որովհետև հաճախորդի գործիքները պետք է ստերիլիզացվեն այնպես, ինչպես ցանկացած գործիք, որը ունի մատնահարդարը։ Այսինքն, եթե դուք վստահում եք մատնահարդարին, որ նա ստերիլիզացնում է ձեր գործիքները, նշանակում է, որ նա նույնպես ստերիլիզացնում է եւ մնացած գործիքները, որոնցով որ ինքը աշխատում է։ Եթե չեք վստահում, ապա դիմել սեփական գործիքներով կարիք չկա նման մասնագետի։ Եթե դուք տանը պետք է ձեր գործիքները ստերիլիզացնեք, ապա ես նման հաճախորդների չեմ սպասարկում, որովհետև տան պայմաններում դուք ձեր գործիքները չեք կարող ստերիլիզացնել այնպես, որպեսզի դուք չվարակեք ինձ, որպես մասնագետ։ Այստեղ արդեն հակառակ եւս կա։ Այստեղ մարդիկ սովորաբար իրենց գործիքները բերում են, որ իրենց ապահովության համար հանգիստ լինեն, բայց փաստորեն ռիսկի տակ է մտնում հենց մատնահարդարը եւ ինչ իմանա տանը ինչ պայմաններում եւ ինչ նյութերով են ստերիլիզացվել, հետեւաբար առողջության համար ամենակարևոր թերևս հարցերից մեկին անդրադառնանք հենց ախտահանմանը եւ հատկապես այս համաճարակային պայմաններում էլ ավելի է կարծես թե վտանգը սրվում, ամեն դեպքում մարդիկ այդպես են կարծում, օրինակ հրաժարվում են մասնագետի օգնությունից ռիսկը հավանականությունը էլ ավելի քչացնելու համար եւ այսպես ինչ սարքերով, ինչ նյութերով, ինչպես, ինչ տևողությամբ եւ ինչ հաճախականությամբ պետք է ախտահանվեն գործիքները եւ որոնք են հիմնական եւ շատ տարածված սխալներն այստեղ։ Իրականում սա շատ ակտուալ թեմա է եւ շատ հաճախ մատնահարդարները այս հարցին նայում են մատների արանքով։ Ես այս մասին շատ եմ խոսում եւ ես այս մասին անverջ պատրաստ եմ խոսել, մինչեւ որ մենք չհասնենք նրան, որ բոլոր մատնահարդարները այս թեմային նայեն ոչ մատների արանքով։ Խնդիրը կանում է նրանում, որ մատնահարդարներից շատերը անգամ չեն կարողանում պատկերացնել եւ չեն հավատում, որ արյան միջոցով փոխանցող հիվանդությունները շատ հնարավոր է ձեռք բերել հենց մատնահարդարման ժամանակ, որովհետև մենք աշխատում ենք կտրող գործիքներով, այնքան անգամ, եթե կատարում ենք ապարատային մատնահարդարում կամ ոտնահարդարում։ Ես շատ հաճախ եմ ստանում նամակներ իմ գոլեգաներից եւ նոր այս մասնագիտությունը ձեռք բերած մասնագետներից, ովքեր անգամ չգիտեն, թե ինչպես ճիշտ պետք է պատրաստել ախտահանման լուծույթները, ինչ լուծույթներ գնել, ինչպիսի սարքավորումներով կատարել մանրեազերծման փուլը, նրանք չեն տարանջատում ախտահանումը մանրեազերծումից եւ այստեղ մենք բախվում ենք հենց խնդիրներին, որ ոչ միշտ են
մեր հաճախորդները սպասարկվում ստերիլ գործիքներով եւ սա բավականին վտանգավոր է։ Վտանգավոր է, քանի որ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունում ըստ վիճակագրության մատնահարդարման ծառայությունների ժամանակ հեպատիտով վարակվում են այսինքն ավելի շատ վարակվում են մատնահարդարման սրահներում եւ բժշկական հաստատություններում այսինքն մեր օջախներ են փաստորեն ուրույն ինչ որ փոքրիկ կղզյակներ են վարակվելուն հարմար այո ու շատ հավանական դրա համար ցանկացած մասնագետ գրագետ մասնագետ պետք է իմանա թե ինչպես ճիշտ ախտահանել գործիքները, ինչպես ճիշտ մանրեազերծել բոլոր փուլերը, այսինքն կա փուլ առաջին ախտահանումը գործիքներում հատուկ լուծույթների մեջ, որոնք հատուկ ձևով պետք է բացվեն, պահպանվեն, կիրառվեն, նրանցից գործիքները հանելուց հետո հատուկ ձևով դրանք պետք է լվացվեն։ Պարտադիր այդ գործիքները պետք է ճիշտ չորացվեն, կա մանրեազերծման փուլը, որը վերջին փուլն է, գործիքները պարտադիր պետք է ջերմային մշակման ենթարկվեն, որոնք կատարվում են հատուկ սարքավորումների միջոցով, ավտոկլավերով կամ սուխաժառերով։ Սուխաժառերը իրանք նույնպես պետք է լինեն նորմաներին համապատասխան։ Այո, լինում են սովորաբար հին, չէ, շատ ժամկետն անց այլևս ֆունկցիաները նորմալ չկատարող սարքավորումներ։ Չէ, ոչ թե հին եւ ժամկետանց, այլ այսօր մեր շուկայում կան շատ էժան սուխաժառեր չինական արտադրության, որոնց ես ինքս անձամբ որպես մասնագետ դեմ եմ։ Իհարկե շատ մասնագետներ իմ հետ փորձում են վիճել եւ իմ այս տեսանկյունը չեն ընդունում, սակայն ես կարծում եմ, որ հաճախորդների առողջությունից կարեւոր ոչինչ չկա։ Շատերը գտնում են, որ իսկական նորմաներին համապատասխան սուխաժառերը բավականին թանկ են եւ հաշվի առնելով հենց այդ գործոնը դրանք չեն ձեռք բերում, բայց իրականում այդ սուխաժառերը տատանվում են մոտ 200,000 դրամի սահմաններում։ Իսկ ցանկացած մատնահարդարի հեռախոս, եթե վերցնենք, որը ապահովում է գեղեցիկ նկարներ Instagram-ի համար, ավելի թանկարժի, քան այդ սուխաժառը։ Ես կարևորում եմ սուխաժառերը, քան գեղեցիկ նկարներ ստանալու համար հեռախոսները։ Ի վերջո սա ավելի կարևոր է, հաճախորդի առողջությունը էսթետիկ գեղեցիկ նկարներից ավելի կարևոր է։ Եվ հետո երկար կծառայի, թանկար, ինչպես ասում են, թանկից էժանը չկա, որակովից ավելի վստահելին չկա, այս դեպքում երկար կծառայի եւ ոչ ոքի առողջությունը ռիսկի տակ չի դնի։ Այո, ու եթե դուք որպես հաճախորդ դիմել եք գեղեցկության սրահ, առաջին անգամ եք գնացել եւ չգիտեք ինչպես հասկանալ գործիքները ստերիլ են թե ոչ։ Այստեղ մի քիչ հարցեր տալու խնդիրը չի, նույնիսկ անգամ եթե սուխաժառ է դրված, դա չի նշանակում, որ գործիքները ստերիլ են։ Ամենակարևոր պայմանը դա վստահությունն է մատնահարդարի, եթե դուք գիտեք, որ մատնահարդարը գրագետ է եւ դուք կարող եք նրան վստահել։ Երկրորդը դուք կարող եք ինքնուրույն ստուգել։ Ձեզ սպասարկում են հատուկ փաթեթներում ստերիլիզացված գործիք Այդ փաթեթների վրա կան ինդիկատորներ, որոնք խոսում են այն մասին, որոնց գույնի փոփոխությունը խոսում է այն մասին, որ գործիքները ստերիլ են։ Ամբողջ ինֆորմացիան կարող եք կարդալ հենց այդ կրաֆտ փաթեթների վրա։ Սակայն հենց այդ չինական սուխաժառեր եւ օգտագործող շատ հնարամիտ մատնահարդարներ կարող են, այսպես ասած, ձեզ խաբել նաեւ այդ հարցում։ Լավ, ինչպես հասկանալ այս դեպքում, ինչ անել, ես հիմա ինձ զգում եմ որպես պոտենցիալ հաճախորդ եւ փաստորեն շատ բարդ է իրականում բացահայտել, ինչ է կատարվում գեղեցկության սրահում, մատնահարդարի ներքին խոհանոցում, ինչպես ասում են, փաստորեն այնտեղ հնարքներ եւ խորամանկություններ էլ կան։ Եթե ընտրում եք այնպիսի սրահ, որտեղ սուխաժառ է, ապա ընտրեք անպայման նորմաներին համապատասխան սուխաժառերի արկայություն։ Երկրորդ կարևոր պայմանը, եթե սուխաժառը ընտրեք գրագետ մատնահարդարի եւ վստահեք նրան, որովհետեւ դուք գիտեք, որ նա հաստատ չի խաբի ձեզ, եւ եթե առհասարակ ընդհանրապես ոչ մեկին չեք վստահում, սպասարկվեք այնպիսի սրահներում, որտեղ դրված է ավտոկլավի դեպքում ինդիկատորը ոչ մի ձև չի կարող ձեզ խաբել։ Ահա, այսինքն կարելի է այդ հարցը ի սկզբանե լուծել, ընդամենը հարցնելով կներեք ձեզ մոտ սուխաժառ է դրված, թե ավտոկլավ է դրված եւ ընտրելը ստայել։ Եվ փաթեթները, ավտոկլավի փաթեթներն էլ մի փոքր տարբերվում են սուխաժառի փաթեթներին, դրանք նման են այն փաթեթներին, որ ձեզ սպասարկում են ատամնաբուժարաններում։ Ահա, եւ նաեւ դաջվածքի սրահներում ես
հիմա Այո։ շատ բաներ նման են նաև դաջվածքի մասնագետների տված ինֆորմացիայի հետ, փաստորեն այստեղ գրեթե նույն խոհանոցն է Նույնն է։ տիրում։ Ես հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Ռուսաստանի Դաշնության ԿԳՆ կողմից դիպլոմավորված մատնահարդարման եւ ոտնահարդարման մասնագետ Արաքս Պողոսյանի հետ։ Այն ամենի մասին, ինչ կարևոր է իմանալ մանիկյուր եւ պեդիկյուր կոչված այս գործընթացների ռիսկերի, վնասների, կանոնների եւ այլ տարբեր կարևոր հարցերի վերաբերյալ այստեղ մեզ հարցնում են գրավոր տեսքով արդյոք մատնահարդարման եւ ոտնահարդարման մասնագետն աշխատում է բացառապես եղունգի հետ, թե նաեւ մաշկի հետ գործ ունի, որտեղ է սահմանը, որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ մաշկի խնդիրները մաշկաբանի կոմպետենցիայի մեջ են, ինչպես է ընտրվում այդ ճիշտ գրագետ սահմանը։ Ես միշտ ասում եմ եւ շարունակում եմ պնդել, որ ցանկացած մատնահարդար պետք է անպայման համագործակցի մաշկաբանների, օրթոպեդների, ինչպես նաեւ պոդոլոգների հետ։ Եվ պարտադիր բոլոր մատնահարդարները պետք է ունենան իրենց քաղաքի լավագույն մասնագետների տվյալները, որպեսզի կարողանան ուղղորդել իրենց հաճախորդներին անպայման անհրաժեշտության դեպքում դիմել բժիշկների։ Մենք բժիշկ չենք, մենք մատնահարդար ենք եւ մենք կարող ենք միայն խորհուրդ տալ։ Սակայն մենք իրավունք չունենք նշանակել դեղեր, մենք իրավունք չունենք նշանակել ոչ մի այսպես ասած պրոցեդուրաներ, որոնք իրավունք ունեն նշանակել միայն բժշկական կրթություն ունեցող մասնագետները։ Իրականում այդ սահմանը շատ կարևոր է զգալ, որովհետև շատ հաճախ մատնահարդարները վախելով, որ առաջացած խնդրի մեղավորը իրենք են, սկսում են այսպես ասած խառնվել իրար եւ բուժումներ նշանակել իրենց օգնությունը, ցույց տալ նրանք շատ հաճախ վախենում են կորցնել հաճախորդին, այդ իսկ պատճառով փորձում են մաքսիմում այսպես ասած հայավարի, ընկերական ամեն ինչ անել, օգնել, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Սակայն եթե կա ալերգիա, եթե կա մաշկային որևէ խնդիր, եթե կա եղունգի գույնի, տեսքի, հոտի փոփոխություն, այստեղ մատնահարդարները այլևս անելիք չունեն։ Մենք նման խնդիրներ առաջանալու դեպքում պետք է ուղղորդենք մեր հաճախորդներին դիմել մասնագետի։ Սակայն եթե մենք ասում ենք գնացեք մաշկաբանի մոտ, հավատացեք ոչ մեկ չի գնում, բայց եթե դուք տալիս եք նրան լավ եւ գրագետ օրինակ մաշկաբանի տվյալներ եւ ասում եք ես խորհուրդ կտամ դիմել այս մաշկաբանին, որն աշխատում է այս հիվանդանոցում, ահա քեզ հեռախոսի համարը, կամ այս մաշկաբանին համարը, անպայման իմացեք, որ նրանք կդիմեն եւ բարձի թողի այս հարցը չեն թողնի։ Այսինքն իրենց վրա թողնել, հույսը թողնել պետք չէ եւ պետք է հստակ ուղղորդել, նաեւ վստահության հետ է սա կապված, եթե մատնահարդարը ունի մասնագետներ, ում հետ համագործակցում է, միջմասնագիտական հարաբերություններ է հաստատել, շատ ավելի իրոք կոնկրետ ու վստահելի է իրավիճակը դառնում։ Բայց այստեղ շատ կարևոր է, որ մատնահարդարը նույնպես գրագետ այս հարցին մոտենա, այսինքն ոչ թե ուղղակի ծանոթ մաշկաբանի կամ ծանոթ պոդոլոգի կամ ծանոթ օրթոպեդի մոտ, այլ անպայման պարտադիր նման խնդիրներով զբաղվող եւ գրագետ մասնագետի մոտ, որովհետեւ եթե ներաճող եղունգի խնդրի դեպքում մենք ուղարկենք վիրաբույժի մոտ, թող ներեն ինձ վիրաբույժները, բայց նրանց մեծամասնությունը պարզապես ուղղակի հեռացնում է։ Ուղղակի եղունգը քաշի, այստեղ պետք է մի քիչ ճիշտ ուղղորդել, ճիշտ եւ գրագետ բժշկի մոտ։ Արաքս, մենք կարծես թե հեռախոսազանգ ունենք, փորձենք կապ հաստատել։ Ալո, մենք լսում ենք ձեզ, դուք ուղիղ եթերում եք, կարող եք խոսել։ Բարև ջան։ Ողջույն։ Գոհարն եք, Գյումրիից եմ զանգում։ Հաճելի է շատ։ Ահա, բարև։ Ես ձեր մասնագետին մի հարց ունեմ։ Ուրեմն ոտքի սպուծմատի կողքի մատը ցախ կողմում, ցախ անկյունում։ Հենց կոշիկ հագնում եմ, ուժեղ ցավեր ունեմ, բայց արտաքինից ոչ մի բան չի երևում։ Թե եղունգի հետ է կապված, թե ինչ է, դա կարող են այդ մատնահարդարները այդ կարող են նրանց որոշել թե ինչ է։ Այո, շնորհակալություն։ Սա էլի այդ նուրբ սահմանի վերաբերյալ է եւ այսպես ինչ անի մեր ավակ սերնդի ներկայացուցիչ կնդիրը։
Ոնց հասկացա խնդիրը երկրորդ մատի հետ էր կապված, երբ կոշիկ են հագնում։ Իրականում խնդիրն այն է, որ մենք կոշիկներն ընտրում ենք ոչ թե հարմար մեր ոտնաթաթին եւ մեր մատների կառուցվածքին, այլ նայում ենք սիրունությանը, երբեմն գնին, երբեմն բրենդին, երբեմն տեսքին, դե իհարկե կանայք սիրում են թիթիզ հագնվել, ինչը շատ նորմալ է, սակայն մենք պետք է կարևորենք թե ինչպիսի կոշիկ ենք հագնում։ Օրինակ շատ հաճախ մեր երկրորդ մատը ավելի երկար է լինում, քան բութ մատը։ Բայց մենք կոշիկ ընտրելիս այդ փաստին ուշադրություն չենք դարձնում։ Այստեղ ես խորհուրդ կտամ մեր ունկնդրին անպայման մի հատ նախ հասկանալ, թե ինչ կառուցվածք ունի նրա ոտնաթաթը եւ մատները, որովհետեւ դեֆորմացիայի դեպքում կարող է նեղ կոշիկ հագնելու դեպքում էլ հենց այս խնդիրը առաջանա։ Առաջին հերթին ուշադրություն դարձնել կոշիկներին, ինչ կոշիկներ են հագնում, օրինակ բալետկաները բավականին մեծ խնդիրներ են առաջանում, սուր քթով կոշիկներն են մեծ խնդիրներ առաջացնում, հատկապես եթե ավագ սերնդի ներկայացուցիչների մոտ լինում է կոճղի խնդիր, լինում է մատների դեֆորմացիայի խնդիր։ Այստեղ ես խորհուրդ կտայի, ինչքան տեղյակ եմ Գյումրիում մենք չունենք պոդոլոգ, Երևանում լինելու դեպքում Երևանում շատ լավ մասնագետներ մենք ունենք, շատ գրագետ պոդոլոգներ, դիմել որևէ պոդոլոգիական կենտրոն կամ անհատ պոդոլոգի եւ նրանք արդեն կամ ինքնուրույն կլուծեն այդ խնդիրը կամ ձեզ կուղղորդեն։ Կարծում եմ, որ սովորական մատնահարդարը կամ ոտնահարդարը այս խնդիրը չի կարող լուծել։ Եվ չպիտի իրական զբաղվի, ինչպես արդեն նշեցինք, այո։ Եվ ես էլ իմ կողմից ուղղակի տարիներ շարունակ բժիշկների հետ եթերներ անելով կարող եմ հստակ հորդորել տնայնագործությամբ չզբաղվել, տարբեր տնական մեթոդների չդիմել, այսպես ժողովրդական ինչ որ տարիներով, դարերով եկած տարբերակների չվստահել եւ վստահել պրոֆեսիոնալներին։ Հիշեցնեմ, որ զրուցում ենք մատնահարդարման եւ ոտնահարդարման մասնագետ Արաքս Պողոսյանի հետ եւ մի հարց սնկային հիվանդությունների մասին մեզ հարցնում են արդյոք կարելի է սնկային հիվանդության առկայության կամ բուժման ընթացքում պեդիկյուր, մանիկյուր կատարել։ Սնկային հիվանդությունների հետ կապված հարցերը շատ են, սխալները մատնահարդարների կողմից նույնպես։ Բուժման ընթացքում, այո, սովորական պարզապես մանիկյուր եւ պեդիկյուր կարելի անել առանց որևէ նյութ քսելու։ Սակայն այստեղ կա մի խնդիր, որ շատ մասնագետներ հրաժարվում են սպասարկել այն հաճախորդներին, ովքեր ունեն սնկային հիվանդությամբ ախտահարված եղունգներ, քանի որ կամ վախենում են իրենք վարակվել, կամ չունեն ստերիլիզացիայի անհրաժեշտ պայմանները, կամ պարզապես չգիտեն, չունեն նման գիտելիքներ սպասարկելու այդ հաճախորդներին։ Դրա համար ես խորհուրդ կտամ նման դեպքերում սպասարկվել պոդոլոգների մոտ, կատարել պարզապես Հայաստանում դրան ասում են չիստկա, մատնահարդարում եւ ոտնահարդարում։ Սա ուրիշ բան է, փաստորեն։ Հա, չիստկան մատնահարդարումը եւ ոտնահարդարումն է։ Սակայն ես կատեգորիկ դեմ եմ ախտահարված եղունգներին որևէ նյութ քսելուն, լինի դա լակ, ելակ եւ առհասարակ ոչինչ չի կարելի։ Միակ դեպքը, երբ ես ասում եմ լավ, մենք դա կանենք, դա հարսնացուի հարսանիքի օրն է։ Սակայն կարծում եմ, որ լավ կլինի մի օրով, 2 շաբաթով, եթե նրանք պատրաստում են մեկնել հանգստի։ Սակայն մեր երիտասարդ աղջիկների խորհուրդ կտամ ամուսնանալուց առաջ այդ խնդիրները լուծել, հարցը լուծել նոր շատ ավելի հեշտ կլինի։ Մենք կարծես թե Լիզան ունենք, փորձենք կապ հաստատել։ Ալո։ Ալո, բարև։ Այո, բարև ձեզ։ Շատ ողջունելի թեմա եք քննարկում։ Ես ուզում եի այսպեսի մի հարց բարձրացնել։ Ես իմ ընկերուհիներից մեկը ուղղակի շատ ինտելիգենտ կիրթ աղջիկ, արդեն մոտ 5-6 տարի իր ոտքերի բութ մատերի եղունգները փչացան, ու այդպես ոչ աճում են, ինքն էլ ամաչում է, ճիշտ ասած գնա բժշկի, ինչի համար, որտեղ ասում է կմտածեն, ես հիգիենայի կանոնները չեմ պահպանել, բայց այսպեսի մի հարց այստեղից առաջանում է իմ մոտ վաղուց այդ հարցը առաջացել ուզում եի դա ինչու օրինական ջող գնելուց հիգիենայի կանոնները հաշվի առնելով հետ չեն վերցնում, բայց այդ աղջիկը ինքը պնդում է, որ ինքը խանութում հողաթափեր փորձելուց, կոշիկներ փորձելուց հնարավոր սնկային հիվանդություն է վարակվել։ Ինչու այդ կանոններ չեն մշակվում հողաթափերը, կոշիկները փորձելու համար, չէ՞ որ տարբեր մարդիկ են փորձում այդ կոշիկները, հողաթափերը եւ շատ հնարավոր է որ այդ աղջիկը որ ամաչում է այսօրվա դրությամբ երկար տարիներ արդեն 5-6 տարի գնա բժշկի չի դիմում, ասում եք մտածեն ես եմ հիգիենայի կանոնները խախտել։
Հնարավոր է նաև այդ տարբերակով մարդիկ վարակվեն սնկային ոտքերի եղունգներով, սնկային հիվանդություններով։ Դրա մասին պետք է մտածել, կարծում եմ։ Լավ, շնորհակալություն դիտարկման համար։ Ինչ կարծիք ունես դու, Արաքս։ Երկու պատասխան տամ այս հարցին։ Նախ, այո, կոշիկներ, հողաթափեր փորձելիս ձեզ պետք է պարտադիր խանութում տրամադրեն մեկ անգամյա փոքրիկ գուլպաներ, որոնցով որ դուք պետք է փորձեք։ Ոտաբոբիկ չի կարելի փորձել, ոչ կոշիկներ, ոչ հողաթափեր։ Կարծում եմ սա նաև մենք պետք է ինքներս անենք։ Օրինակ ես երբեք ոչ մի խանութում կոշիկ առանց իմ անհատական գուլպաների չեմ փորձի։ Սա շատ կարևոր է։ Բայց պնդել, որ դուք այդտեղ եք վարակվել, մի քիչ սխալ կլինի։ Իրականում ես բժիշկ չեմ, բայց քանի որ շատ եմ կարծում Շատ եք առնչվում, այո։ Եվ շատ եմ առնչվում, ասեմ, որ սնկային հիվանդություններ կարելի է ձեռք բերել ոչ թե օրինակ հողաթափեր փորձելիս, ոչ թե ձեզ վարակել է մատնահարդարը, սնկային հիվանդությունների առաջացման պատճառները բավականին շատ են։ Այստեղ ես միշտ ասում եմ, եկեք չփնտրենք մեղավորներ, այլ եկեք զբաղվենք դրանց բուժման, որովհետև իմաստ չկա փնտրել, թե որտեղ եք դուք վարակվել եւ ինչ պայմաններում, որովհետեւ արդեն եղունգները ախտահարված են, պետք է մտածել, թե ինչպես բուժել։ Իրականում շատերը ամաչում են պարզապես սովորական պեդիկյուրի անգամ հաճախել, որովհետեւ մի տեսակ շատ ինտիմ է ոտքերը ցույց տալ, շատ շատերը ամաչում են, մտածում են, որ վայ ինձ սխալ կհասկանան, վայ ոտքերը ոնց կարելի է ուրիշին ցույց տալ, հա, այսինքն հատկապես մեծ սերունդը այդ խնդիրն ունի։ Իրականում ամաչել պետք չէ։ Սա խնդիր է եւ դուք կարող եք եւ ձեր ընկերուհին պետք է պարտադիր դիմի բժշկի, բժիշկը պետք է անալիզի միջոցով, որովհետև շատ հաճախ մեզ թվում է, որ դա սնկային է, բայց կարող է առհասարակ դա լինել ուրիշ խնդիր։ Բժիշկները անալիզների միջոցով կհաստատեն կամ կհերքեն սնկային հիվանդությունը, որից հետո ձեզ կնշանակեն բուժում եւ հավատացեք ամենաուշը 1 տարվա ընթացքում դուք այդ խնդիրը կլուծեք։ Ես հիշեցնեմ բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացել են, որ մենք զրուցում ենք Ռուսաստանի Դաշնության ԿԳՆ կողմից դիպլոմավորված մատնահարդարման եւ ոտնահարդարման մասնագետ Արաքս Պողոսյանի հետ մեր սթրիմի տակ ուղակի այսպես պահանջում են ուղիղ եթերով էլ նշել գել-լաքի եւ շիլաքի պատմության մասին, որն ինչ է նշանակում եւ ինչով է տարբերվում, ճիշտն ասած ես վերջերս եմ առնչվել ինքս այս բառերի հետ, քանի որ տանն եմ հարդարում, ինչպես եթերից առաջ նշեցի, այնպես որ վերջին 4 րոպեները նվիրենք գել-լակ, շիլակ, ահա այս հակամարտություն, ասեմ, թե, չգիտեմ, թյուրընկալման տարբեր թեմաներ կան սրան։ Իրականում սոցցանցերում արդեն բոլորը գիտեն, որ որտեղ գրվել է շելակ բառ, պետք է ես գամ եւ ասեմ շելակ չի գելլակ է։ Իրականում ես պատմեմ, տարիներ առաջ, երբ գելլակ արտադրող ընկերությունները բավականին քիչ էին, նկար CND եւ հիմա էլ կա CND ընկերությունը, որը իր գելլակին տվեց շելակ անունը։ Ինչպես օրինակ, այսօր մենք բոլորս հանքային ջրին ասում ենք ջերմուկ կամ տակդիրին պամպերս, տնային բույսին տակդիրին, այո, ֆիկուս, բոթաս, ջիպ եւ այլն։ Բոթաս, ջիպ, այո, այդ նույնն էլ հենց տեղի ունեցավ, երբ CND-ն իր գելլակին անվանեց շելակ։ Դրանից հետո բոլորը սկսեցին գելլակին անվանել շելակ, բայց գելլակը մի նյութ է, որը մենք կսում ենք եղունգին, բնական եղունգներին, այն պետք է պահել 2-ից 3 շաբաթվա ընթացքում, ինքը արհեստական ծածկույթ է, որը ունի իր կատարման հատուկ տեխնոլոգիան, կան պարտադիր նյութեր, որոնք պետք է օգտագործեն, որպեսզի ոչ միայն գեղեցիկ լինի, այլ նաև ճիշտ ու առողջ եղունգներ ունենանք գելլակը կրելու ընթացքում։ Ահա այն ամենակարևոր միֆը, որը որ պատտվում է գելլակի եւ շելակի շուրջ, դա է շելակը պարզապես CND ընկերության գելլակի անվանումն է։ Եվ գելլակը փաստորեն փակցնովի եղունգները չեն, դրանք նյութ են, որոնք գցում են մեր եղունգի վրա եւ ոչ թե այդ սոսնձով կպցվող եղունգներն են։ Սոսնձող կպցող եղունգները առհասարակ վերջին կարծում եմ 5-7 տարիներին արդեն ոչ ոք չի օգտագործում, եթե օգտագործում են, ապա լավ չեն անում։ Արդեն շատ հին է, գելլակը հենց սիրվեց հաճախորդների կողմից, որովհետև այն մեր բնական եղունգների վրա կատարվող արհեստական ծածկույթ է։ Փաստորեն ավելի հաստ շերտով մանիկյուրի հետ կարելի է սա մոտավորապես, շատ մոտավորապես համեմատել, որը երկար է մնում։ Այո,
Սովորական լայք, քանի որ այն պոլիմերիզացվում է հատուկ LED լամպաներում եւ ավելի երկար է պահպանվում եղունգի վրա, ինչը շատ հարմար է գեղեցիկ եղունգներ եւ գեղեցիկ եղունգներ տեսք սիրող հաճախորդների համար։ Ինչ հաճախականությամբ կարելի է անել, շատ հակիրճ վերջին մի քանի վայրկյանին։ 14-ից 21 օրվա ընթացքում ավել չի կարելի պահել, կապ չունի լավ է մնում թե ոչ, պարտադիր պետք է դիմել մասնագետին եւ անպայման հեռացնել հին ծածկույթը եւ անել նորը։ Արաքս, շատ շնորհակալություն, շատ հագեցած եթեր էր եւ ես պետք է ուղակի խնդրեմ, քանի որ հարցերն ուղակի այսպես հորդում են եւ մենք չենք հասցնի երբեք մեկ եթերի ընթացքում սա բոլորին անդրադառնալ, շատ պետք է խնդրեմ համագործակցել մեզ հետ եւ բարբերաբար մեզ այսպես հագեցած եւ ինֆորմատիվ եթերներ ապարգևել եղունգների մատնահարդարման եւ ոտնահարդարման առողջության մասին։ Հարգելի ունկնդիրներ, զրուցեցինք Ռուսաստանի Դաշնության ԿԳՆ կողմից դիպլոմավորված մատնահարդարման եւ ոտնահարդարման մասնագետ Արաքս Պողոսյանի հետ, զանգահարեք եթերից հետո, եթե հարցեր մնացին, ձեզ հետ Լուսի Քոչարյանն էր, կհանդիպենք, ցտեսություն բոլորին։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։